Ես ուզում եմ ասել, որ մեր ընդդիմությունը այդ ուրիշ քաղաքացիների, որոնք որ մոլորված են կամ չգիտեմ ինչ որ քարոզներ են անում, ես ուզում եմ դիմեմ մեր այդ քաղաքացիներին, նույնպես խնդրեմ, ասեմ, Հայաստանի Հանրապետությունը զարգանալու է, բոլոր ինստիտուտները գործելու են, Հայաստանը հզոր բանակ է ունենալու միշտ բոլոր ժամանակներում, անվտանգ երկիր է լինելու, բոլոր մեր կառույցները, ուղղակի ժամանակը չի բավականացնում, 7 տարին քիչ է եղել, եւ ես կոչ եմ անում, ոչ մի քաղաքական ավանտյուրաների մի տրվեք, ոչ մեկի մի լսեք, մենք շատ ուժեղ պետություն ենք ստեղծելու, ստեղծելով գնում ենք։ Եթե ուզում եք, եկեք մեզ միացեք, դուք էլ խորհուրդներ տվեք, դուք էլ մաս կազմեք, ու այդ քաղաքացիները եթե խնդիր ունեն, թող մեր քաղաքական միավորից հարցնեն, թե մենք ուր ենք գնում, ինչ ձևով ենք մեր փոխհարաբերությունները ստեղծում։